սեպտեմբերին մենք առաջարկում ենք ձեզ մեզ հետ դիտել ամերիկյան կինոյի հեռուստասերիալների դասական համարվող Twilight Zone, այսինքն մթնշաղի գոտի հեռուստասերիալը, Ռոդ Սերլինգն է պրոդյուսերը եւ կարելի ասել իդեայի հեղինակը։ Ինչու հենց այդ տեսակ սերիալ այդ թվականների եւ ինչու այդպեսի մեծ հետաքրքրություն ֆիլմի հանդեպ, որովհետեւ այդ ժամանակաշրջանը Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմության համար շատ խորհրդանշական էր, հետ ճգնաժամային շրջան, Վիետնամի պատերազմ զուգահեռ, Սահրը պատերազմ, այսինքն այդ ամբողջ շրջանի ընթացքում կար նաև մեծ վտանգ եւ մեծ ազդեցություն հերթատեսության վրա, ցենզուրայի իմաստով, պատերազմի քարոզի իմաստով եւ Ռոդ Սերլինգը այն հեղինակներից մեկն էր եւ այն պրոդյուսերներից մեկն էր, որը մեծ պայքար էր մղում դրա դիմաց։ Մենք կարող ենք ասել, որ փորձել ենք 5 ուրբաթների շրջանակներում, որոնք որ սեպտեմբերին մեզ սպասելի են, ընտրել լավագույն 15 սերիաներ։ Այս ուրբաթ մենք նախատեսել ենք առաջին, ուրեմն սերիայից, առաջին մասից, առաջին էպիզոդից 3 սերիա, որոնցից մեկի հեղինակը հենց ֆիլմի պրոդյուսերն է, որպես սցենարի հեղինակ, որը կոչվում է Հրեշները թղկու փողոցում, մյուս մասը, որը մյուս սերիան, որը մենք նախատեսել ենք, կոչվում է հրաշալի վայր այցելության համար, որը եւս գալիս է այդպես այդ ժամանակաշրջանի հայտնի ամերիկյան մի ամսագրի, որը կոչվում էր Գիտաֆանտաստիկ աշխարհ, այդ ամսագրի հայտնի անալոգներից մեկից, որ կոչվում էր հրաշալի վայր այցելելու համար, բայց ոչ բնակվելու։ Եվ մյուս հատվածը, որը մենք տեսնելու ենք, դա կոչվելու է Ժամանակի պակաս չկա, որը եւս հայտնի պիես է, շատ կարճ գրված, որ հենց տպագրվել էր այդ ամսագրում։ Այսինքն այդ սերիալը նաեւ միևնույն ժամանակ դարձավ այդ շրջանում արվեստի տարբեր բնագավառներում, ամերիկյան մշակույթի տարբեր բնագավառներում գիտաֆանտաստիկայի եւ սարսափի ու հորորի զարգացումներն ապահովող եւ ամփոփող ինչ-որ մի հատված եւ մի տարածք։ Մթնշաղի գոտի, մթնշաղը դա խավարի եւ լույսի արանքում ընկած սահմանազատ հատվածն է, որը լիքը գաղտնիքներ ունի եւ լիքը խորհուրդներ ունի իր մեջ։ Եկեք միասին բացահայտենք։